Տաղանդավոր և հեռուստադիտողի կողմից սիրված դերասան Վահագն Ղազինյանն այս շրջանում հանդես է գալիս Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» հեռուստասերիալում, համալրելով դերասանական կազմը մի կերպարով, որը կարճ ժամանակում դարձավ հեռուստադիտողի սրտի սիրելին։ Նրա մարմնավորած կերպարը ոչ միայն պատմության մի մասն է, այլ ամբողջական մարդկային ճակատագիր՝ ցավով, պայքարով և չիրականացած երազներով։ Նա այն մարդն է, ով անկեղծորեն փորձում էր սիրել և սիրված լինել։ Նա հավատում էր, որ կյանքը կարող է արդար լինել, որ երջանկությունը հասանելի է, եթե դրա համար պայքարես։ Սակայն կյանքն, ինչպես միշտ, ունի իր սեփական պլանները։ Նա սիրում էր մի կնոջ, ով երեք երեխաների մայր էր։ Կինը, չնայած ծանր կյանքի ճանապարհին, փորձում էր գտնել երջանկությունը, կառուցել խաղաղ ու լիարժեք ընտանիք, սակայն ճակատագիրը դաժան էր նրա նկատմամբ։ Ծննդաբերության ժամանակ նա մահանում է՝ Արշակին թողնելով նորածին դուստր ու մի կյանք լի կորստով և պատասխանատվությամբ։ Այս ողբերգությունից հետո Արշակը չի կոտրվում, նա չի փախչում կյանքից, չի թաքնվում ցավի հետևում, այլ հակառակը՝ փորձում է անել առավելագույնը, որպեսզի օգնի Շուշանի երեխաներին, կանգնի նրանց կողքին, դառնա հենարան ու պաշտպան։ Թե որքանով է նրան դա հաջողվում, որքանով ոչ, արդեն հարցի մեկ այլ կողմն է, որը բացահայտվում է սերիալի ընթացքի մեջ՝ պահելով դիտողի հետաքրքրությունը։ Վահագն Ղազինյանի խաղն այս կերպարում առանձնանում է իր ներքին լռությամբ, խորը ապրումներով և աչքերի խոսուն արտահայտությամբ։ Նա չի ճչում իր ցավի մասին, նա ապրում է այն ներսում, և հենց դա է կերպարը դարձնում իրական ու հավատալի։ Դիտողն իրեն հաճախ բռնում է այն մտքի հետ, որ նրա ցավը օտար չէ, որ նրա ապրումները շատերին են ծանոթ։ Սա Ելենա Արշակյանի և Վահագն Ղազինյանի առաջին համագործակցությունը չէ, նրանք արդեն ունեն միասին իրականացված հաջողված նախագծեր, և «Ուրիշի ընտանիքը» ևս մեկ անգամ ապացուցում է, որ նրանց ստեղծագործական համագործակցությունը հիմնված է փոխադարձ վստահության, պրոֆեսիոնալիզմի և ընդհանուր տեսլականի վրա։ Վահագն Ղազինյանը սիրված է ոչ միայն որպես դերասան, այլ որպես մարդ։ Նա օրինակելի ամուսին, հայր և պապիկ է։ Նրա կյանքում ընտանիքն առանձնահատուկ տեղ ունի, և դա զգացվում է անգամ սոցիալական ցանցերում։ Դերասանի էջում հրապարակված լուսանկարներն ու գրառումները հուշում են, թե որքան մեծ ու անկեղծ է նրա սերը ընտանիքի, հատկապես թոռան՝ Էմմանուելի հանդեպ։ Նրա կինը՝ գեղեցկուհի Կարինե Ղազինյանն, ինչպես ընդգծել է սոցիալական ցանցի իր էջերում, իրենց թոռնիկը իսկական Աստծո պարգև է։ Այդ սերը տեսանելի է ամեն ժպիտի, ամեն լուսանկարի մեջ։ Սա այն դեպքերից է, երբ հանրային մարդը չի փորձում իդեալական կերպար ստեղծել, այլ պարզապես ապրում է իր իրական կյանքը սիրով, հոգատարությամբ և շնորհակալությամբ։ Վահագն Ղազինյանն այն դերասաններից է, ում դեպքում էկրանի վրա տեսած կերպարը և իրական մարդը միմյանցից հեռու չեն։ Նրա խաղը գալիս է ներսից, փորձից, ապրածից։ Հենց այդ պատճառով էլ նա սիրված է տարբեր սերունդների կողմից և շարունակում է մնալ հայ հեռուստադաշտի կարևոր ու պահանջված դեմքերից մեկը։ Վահագն Ղազինյանի արվեստի ամենամեծ ուժը թերևս նրա անկեղծությունն է։ Նա երբեք չի խաղում դերասան լինելու համար, նա ապրում է իր կերպարները։ Նրան հենց այդ տեսակ կերպարներից է՝ լուռ, խորքային, երբեմն հակասական, բայց միշտ մարդուն հասկանալի։ Նրա ցավը բարձրաձայն չէ, նրա պայքարը ցուցադրական չէ, սակայն հենց այդ լռության մեջ է թաքնված կերպարի ողջ ծանրությունը։ Դիտողը Արշակի մեջ տեսնում է ոչ միայն սերիալի հերոսին, այլ իրական մարդկանց՝ իրենց չկատարված սիրով, բաց թողած հնարավորություններով ու ճակատագրի հետ մշտական պայքարով։ «Ուրիշի ընտանիքը» սերիալում Արշակի ներկայությունը կարևոր հակակշիռ է մյուս կերպարների համար։ Նա այն մարդն է, ով երբեմն կարող էր ընտրել սեփական երջանկությունը, բայց ընտրում է պատասխանատվությունը, մարդկային արժանապատվությունն ու հոգատարությունը։ Այդ ընտրությունը հեշտ չէ, և հենց այդ դժվարությունն է կերպարը դարձնում առավել իրական ու սրտին մոտ։ Դերասանի երկարամյա փորձը զգացվում է յուրաքանչյուր տեսարանում։ Նա վստահ է կադրում, բայց երբեք չի գերակշռում մյուսներին, ընդհակառակը՝ նա լսում է, արձագանքում, ապրում գործընկերների հետ միասին։ Դա պրոֆեսիոնալիզմի բարձր մակարդակ է, որը տարիների աշխատանքի արդյունք է։ Եվ հենց այդ պատճառով էլ Ելենա Արշակյանի հետ նրա համագործակցությունները միշտ հաջողված են լինում։ Նրանք միմյանց հասկանում են կես խոսքից։ Ընտանիքի հանդեպ նրա վերաբերմունքը խոսում է արժեքների մասին, որոնք նա պահպանում է տարիներ շարունակ։ Կարինե Ղազինյանի ներկայությունն իր կյանքում ևս կարևոր հանգրվան է։ Նրանց հարաբերություններում զգացվում է փոխադարձ հարգանք, խաղաղություն և խորը կապ։ Այդ ներդաշնակությունը հաճախ արտացոլվում է նաև դերասանի ստեղծագործական կայունության մեջ։ Երբ մարդն ունի ամուր ընտանիք, նա կարողանում է ավելի խորն ու անկեղծ լինել նաև իր արվեստում։ Այսօր Վահագն Ղազինյանն այն հազվագյուտ դերասաններից է, ում անունը լսելիս հեռուստադիտողը վստահ է՝ իրեն սպասվում է որակ, խորություն և մարդկային պատմություն։ Նրա մասնակցությունը ցանկացած նախագծի ավելացնում է վստահություն և հետաքրքրություն։ «Ուրիշի ընտանիքը» սերիալում նրա ներկայությունը ևս մեկ անգամ ապացուցում է, որ ճիշտ ընտրված դերասանը կարող է կերպարը վերածել հիշվող ճակատագրի։ Նրան մնում է այն հերոսներից մեկն, ում մասին մտածում ես նաև սերիալի ավարտից հետո, իսկ դա արդեն իսկ մեծ հաջողություն է դերասանի համար։